Alexander Tamanyan. Մի ամբողջ աշխարհ հայ ճարտարապետության անսպառ հմտությունների, փորձությունների, խորունկ տեսությունների եւ անթերի ճաշակի։ Նոր Երևանի անունը հավերժապես կապված է Թամանյանի անվան հետ։ Նրա դրոշմի տակ է Երևանը։ Նրա մեծաթև շունչը ամենուրեք է, ուր բարձրանում է մեր մայրաքաղաքը։ Չքնաղ Երևանի պողոտաները պիտի թրչեն խողանջուն սանգվի վրայից, պիտի բացվեն առաջան դաշտի հրաշքներին ակնտետ, պիտի ձգտեն Մասիսի լույսերը։ Եվ երախտագետ Երևանը սերունդներով հարգալից գլուխ պիտի խոնարի մեծ արվեստագետի, մեծ հայնասերի հիշատակի առաջ։ Այսպես է բնութագրել հանճարեղ ճարտարապետին, հանճարեղ բանաստեղծ Ավետիք Իսահակյանը։ Թամանյան, քո աշակերտերի շուրթերով ասած, հայոց քարեղեն երաշխիքան կոմիտասն ես դու, քարե բանաստեղծության Թումանյանը եւ հայ շինարարական արվեստի մեծ հրաշագործը։ Որպես երախտագետ մի երևանցի, այսօր ես նույնպես սիրելի վարպետ շտապում եմ քո ձեռքով կերտված օպերայի եւ բալետի պետական թատրոն, մասնակցելու քո ծննդյան հարյամակին նվիրված հանդիսավոր նիստին, մեկ անգամ եւս գլուխ խոնարելու քո հանճարի առջև։ Դու անցյալ չես երևանցիներիս համար եւ ոչ էլ մեռած, դրա համար էլ սիրելի վարպետ, ես ուղղակի դիմում եմ քեզ որպես կենդանի մարդու, դու մեզ հետ ես ամեն օր, ամեն ժամ։ Յուրաքանչյուր քայլափոխի երևանցին տեսնում է քեզ, քո ոտնահետքերը, ամեն մի շենքի վրա տեսնում է քո մատնահետքերը, տեսնում է ու փառք տալիս քեզ նման հանճարներ ծնող մեր ժողովրդին։ Քո մեծությամբ եւ արվեստով երևանցուն չէ միայն որ կերել ես, օպերային թատրոնում դու կհանդիպես ռուսի եւ վրացու, կիրկիզի ու բելարուսի, էստոնացու եւ լիտվացու։ Հայաստանի կոմունիստական կուսակցության եւ կառավարության ղեկավարների հետ եկել են քեզ մեծարելու հարյուրավոր բանվորներ, ուսուցիչներ, գիտնականներ, ուսանողներ եւ հյուրեր, հյուրեր։ Հյուրերի թվում են սովետական միության ճարտարապետների միության վարչության առաջին քարտուղար Օրլովը, սովետական միության ժողովրդական ճարտարապետ Ֆոմինը, Կիրգիզիայի ճարտարապետների միության վարչության նախագահ Պիսորսկոյը եւ շատ ուրիշներ։ Այնպես որ սիրելի վարպետ, քո կառուցած այս հսկա շքեղազար դալիճը շատ է փոքր տեղավորելու համար քո բոլոր երկրպագուներին։ Հանդիսավոր նիստը բացում է Հայաստանի մինիստրների խորհրդի նախագահ Ֆադեյ Սարգսյանը։ Թանկագին ընկերներ, հարգելի հյուրեր, այսօր մենք նշում ենք հայկական սովետական ճարտարապետության հիմնադիր Ալեքսանդր Թամանյանի ծննդյան հարյուրամյակը։ Մեր սոցիալիստական երկրում ազգային մշակույթի մեծագույն դեմքերի հոբելյանական մեծարումը ընդունում է համաժողովրդական բնույթ, որին իրենց մասնակցությունն են բերում մեր անծայրածիր երկրի բոլոր ժողովուրդները։ Մեծ հոբելյանները ժողովրդներին փոխճանաչում են բերում եւ ամրացնում այն բարեկամությունը, որով հզոր եւ անառիկ է մեր մեծ միությունը։ Ահա այդպիսի հոբելյաններից է Ալեքսանդր Թամանյանի ծննդյան հարյուրամյակը։ Թամանյանի հրճակը վաղուց դուրս է եկել ազգային իրականության շրջանակներից։ Նա սովետական ճարտարապետության մեծագույն դեմքերից է, նրա անունը լավ հայտնի է մեր ամբողջ հայրենիքում։ Մինչև Հայաստան փոխադրվելը, Թամանյանը ռուսական ճարտարապետության անվանի դեմքերից էր, ակադեմիկոս, որի ճարտարապետական կարուսները Մոսկվայում, Պետերբուրգում եւ Երուսաղեմում բարձր գնահատություն արժանացած նշանակելի սիրտագործություններ լինելով նրան բերել էին մեծ վարպետի համբավ։ Սովետական Հայաստանի կառավարության հրավերով 1923 թվականին Ալեքսանդր Թամանյանը փոխադրվեց Երևան։ Նա հայրենիք վերադարձավ բազմաթիվ այն մտավորականների հետ, որոնք հանդավարված հոկտեմբերյան մեծ հեղափոխության ազատարար գաղափարներով եկան իրենց ուժերը իսպասնելու հայրենի երկրին ու եղան տառապած ու հերոսացած հայ ժողովրդի մշակութային վերածննդի նվիրյալները։ Նրանց ջանքերով ավերված ու աղքատ Հայաստանի փլատակների վրա դրվեց այսօրվա մեր ծաղկող հանրապետության ժողովրդական տնտեսության և մշակույթի հիմքը։ Ալեքսանդր Թամանյանի Երևան գալը, հայրենիքին ծառայելու նրա խանդավառ պատրաստականությունը պատահական մի երևույթ չէր։ Հեղափոխության տարիներին նա այն ռուս մեծ արվեստագետների հետ էր, որոնց գերել էր հեղափոխական ոգին և նրա ժողովրդական բնույթին համապատասխան նոր թատրոն ստեղծելու գաղափարը։ Թամանյանը եկավ Սովետական Հայաստան, լինելով քաշտեղակ համաշխարհային ճարտարապետական մշակույթի հարստությանը։ Այստեղ հայրենիքում
ցանոթացավ նրա պատմությանը, արվեստին եւ գրականությանը եւ առանձնապես բազմադարյան ճարտարապետության սքանչելի նմուշներին եւ հասկացավ, որ մեր ժողովուրդը իրեն խորապես արտահայտել է պոեզիայում եւ երաժշտության մեջ, մանրանկարչության եւ ճարտարապետության մեջ։ Նա հասկացավ, որ այդ բոլորի մեջ կա կյանքի մեծ սեր եւ լավ կյանքի երզանք եւ առանց վարանելու կանգնեց մեր անցյալ գեղարվեստական ժառանգության հումանիստական սկզբունքները օգտագործելու դիրքերի վրա։ Ընկերներ, այսօր ապրում ենք մի քաղաքում, ուր շոտով աշխարհ կգա նրա միլիոն եվրո բնակիչը։ Մեր քաղաքում ստեղծվում են բնակելի զանգվածներ, որոնք իրենց բնակիչների քանակով իապես գրանցվում են 1924 թվականի Երևանը։ Փոխվել է բնակելի շինարարության կոնստրուկտիվ հենքը եւ կառուցողական տեխնիկան, բայց չնայած դրան Թամանյանի սկզբունքները այսօր էլ մնում են ճշմարտացի եւ հեռանկարային։ Դրա մեջ է մեծ արվեստի ուժը։ Եթե Թամանյանական դպրոցի ականավոր ներկայացուցիչները կարողացան դրսևորել իրենց ուրույն անհատականությունը Թամանյանական սկզբունքների զարգացման հիման վրա, ապա այսօր մեր ճարտարապետությունը ստեղծում են հանճարեղ վարպետի աշակերտների աշակերտները առավել զարգացած տեխնիկայի լայն հնարավորությունների պայմաններում։ Նրանց է վիճակվել նորեջ բացել վերածնված Հայաստանի ճարտարապետության պատմության մեջ։ Մենք համոզված ենք, որ այդ էջը կշարունակի սովետահայ ճարտարապետության փառավոր նվաճումների գիրքը, որի անվանաթերթերի վրա ոսկի տարերով գրված է Ալեքսանդր Թամանյան։ Ինչպես ձեր սաներն են խոստովանում, սիրելի ճարտարապետ, դուք առաջինն էիք, որ ներշնչվեցիք Հայաստանում սովետական ճարտարապետություն ստեղծելու գաղափարով և այդ գործին ձեռնամուխ եղաք հայնասիրական խորին զգացմունքով ու ձեզ հատուկ եռանդով։ Բայց ձեր վաստակը միայն դա չէ, լինելով նշանավոր ճարտարապետ, դուք կարողացաք ձեզանից հետո եկող ճարտարապետներին կտակել Հայաստանի ազգային նոր ճարտարապետության ստեղծագործական բարձր մակարդակ և ոգևորություն ներշնչել ձեր սաներին։ Ձեր սաներից է նաև Հայաստանի ճարտարապետների միության վարչության նախագահ Արսպին Գրիգորյանը, որը խոսելով ձեր կյանքի և գործունեության մասին մասնավորապես ընդգծեց. Հարգելի բարեկամներ, իր բազմադարյա պատմության ընթացքում հայ ժողովուրդը շատ մայրաքաղաքներ է կերտել։ Բազում ավերված օջախներ է վերականգնել նա, կյանք պարգևելով անշունչ քարին ու հրկիզված հողին։ Բայց դրանք բոլորն էլ մնացել են դարերի խորքում և այսօր մեզ հետ խոսում են պեղումների ճարտարապետական հուշարձանների լեզվով։ Իսկ Երևանը, նա մեզ հետ է, իր անկրկնելի վարդագույն ինքնատիպությամբ, պատմության բույրով հագեցված և նոր կյանքի հմայքով լեցուն։ Բայց նա, այսօրվա Երևանը սկսվում է ոչ այն հեռավոր դարաշրջանում, երբ խալ դաստու մեծությամբ Մենոյայի որդի Արգիշտին այս հզոր բերդը կառուցեց, նրան կոչեց Էրեբունի։ Այսօրվա Երևանը սկսվում է 1920-ից, սկսվում է սովետական իշխանությամբ, քարքարի բարձրացող նորակառույցներով, Հայաստանի նոր սոցիալիստական մշակույթի նախակարապետներով։ Նա, այսօրվա Երևանը սկսվում է իր առաջին ճարտարապետով, ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանով։ Անզուգական ձիրքն ու տաղանդը թույլ տվին Եկատերինադարի ռեալական ուսումնարանի շրջանավարտ Ալեքսանդր Թամանյանին փայլուն ավարտել Պետերբուրգի Գեղարվեստից Ակադեմիայի բարձրագույն գեղարվեստական ուսումնարանի ճարտարապետական բաժինը։ Դա 1904-ին էր, իսկ ընդամենը 10 տարի անց 36-ամյա ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանի անունը արդեն դասվում էր այնպիսի նշանավոր ճարտարապետների շարքում, ինչպիսիք էին Շյուկոն, Շյուսևը, Ֆոմինը, Ժոլտովսկին, որոնց հետ Թամանյանը ստեղծագործական ու բարեկամական սերտ կապ էր պահպանում։ Թամանյանը ճարտարապետություն մուտք գործեց մեծ եռանդով ու խոյանքով, միանգամից դրսևորելով իր ողջ տաղանդը։ Այդ են վկայում Պետերբուրգում իրականացրած նրա առաջին իսկ աշխատանքները։ Մոսկվայի Չայկովսկու անունը կրող փողոցը մինչև օրս զարդարող Շերբատովի տան ճարտարապետության համար 1914 թվին երիտասարդ ճարտարապետը պարգևատրվեց ոսկե մեդալով։ Շերբատովի տունը
համարվում է 23-րդ դարի սկզբի ռուսական ճարտարապետության դասական նմուշներից մեկը։ Իր ստեղծագործության մեջ Թամանյանը ուրույն կերպով մեկնաբանեց ռուսական դասական ու ժողովրդական ճարտարապետության հարուստ ժառանգությունը, որը հատկապես վառ բացահայտվեց Յարոսլավլի ցուցահանդեսի հազվագյուտ գեղեցի և նրբագեղ համալիրի ճարտարապետության մեջ։ Այն օրը, երբ Հայաստանի վրա փողփողաց հոկտեմբերի դրոշը և Հայաստանը դարավոր ընդմիջումից հետո կրկին ձեռք բերեց պետականություն, վճռական եղավ և Ալեքսանդր Թամանյանի կյանքում։ 45-ամյա վարպետը, որը լայն ճանաչում էր վայելում Ռուսաստանի քաղաքներում կերտած ինքնատիպ կառույցներով, շտապում է հայրենիք, ուր երբեք չէր եղել, շտապում է, ինչպես ինքն էր սիրում ասել, իր Հայաստան։ Բայց դա միայն հնամի արվեստի, ճարտարապետական ինքնատիպ հուշարձանների երկիր Հայաստանը չէր, որի հետ երազում էր հանդիպել Թամանյանը։ Դա եղերնի սարսափով անցած ուրան արյունահեղ սպանդից հրաշքով փրկված գաղտականների Հայաստանն էր, աշխարհի տարբեր երկրներից հայրենիք վերադարձող մտավարականության Հայաստանը, քայքայված ու ավերված Հայաստանը, որը ձգտում էին ոտքի հանել, նոր կյանքի կոչել ապագայի հավատքով տոգորված անձնուրաց մարդիկ, բոլշևիկները, և Թամանյանը մեծ եռանդով լծվեց այդ աշխատանքին։ Զեկուցողը, այնուհետև խոսելով մեր ժողովրդի ճարտարապետական ժառանգությունը ուսումնասիրելու ուղղությամբ մեզ Թամանյանի վաստակի մասին, իր ելույթը եզրափակում է այսպես. Ալեքսանդր Թամանյանի անունը իրավամբ դասվում է 23-րդ դարի հայ մշակույթի ականավոր գործիչների շարքը. Կոմիտաս, Հովհաննես Թումանյան, Ավետիք Իսահակյան, Եղիշե Չարենց, Ալեքսանդր Սպենդիարյան, Մարտիրոս Սարյան, Թորոս Թորոմոնյան, իսկ հայ ճարտարապետության պատմության մեջ նա հավասարի իրավունքով տեղ է գրավել Մանվելի, Տրթատի, Մոմիկի, Գալձակի, Մինասի և ուրիշների կողքին։ Պատմությունը ու ժամանակը պահպանել են հայ ճարտարապետության հարյուրավոր կանգուն թե կիսավեր գոթողներ, բայց դժբախտաբար ճարտարապետներից միայն մի քանիսի անունները։ Մեր իրականությունը, այդ համեստ, բայց հանճարեղ ցուցակը լրացրեց Ալեքսանդր Թամանյանի պայծառ անունով։ Ջերմ ու սրտառուշ էր ՍՍՌՄ ճարտարապետների միության վարչության առաջին քարտուղար Գյորգի Արլովի ելույթը։ Уважаемые товарищи, сегодня большой праздник советской архитектуры. Вся творческая общественность Армении, многочисленные гости. Սովետական ճարտարապետության ականավոր վարպետներից մեկի Ալեքսանդր Թամանյանի ծննդյան հարյուրամյակը սովետական ճարտարապետության մեծ տոնն է, ասում է մեծարգո հյուրը։ Ալեքսանդր Թամանյանը սովետական ճարտարապետության անդաստան մտավ որպես հայտնի վարպետ, որի աշխատանքների մեջ կային Մոսկվայում, Լենինգրադում, Յարոսլավլում կառուցված շինություններ։ Այդ գործում նա իրեն դրսևորել է որպես գեղարվեստական բարձրաճաշակիտեր մասնագետ, որը խորապես ուսումնասիրել և հյուրացրել էր ռուս դասական ճարտարապետության լավագույն ավանդույթները։ Բայց այդ գործի հեղինակի հզոր տաղանդի կնիկը կրելով հանդերձ սոսկ առանձին կառուցվածքներ էին և միայն սովետական իշխանության նորոգ, երբ ճարտարապետը բնակություն հաստատեց Հայաստանում, նրա ստեղծագործական հնարավորությունները բացահայտվեցին ինչպես հարկն է։ Նա հնարավորություն ստացավ մարմնավորելու քաղաքաշինական խոշոր մտահղացումներ։ Երևանի վերակառուցման գլխավոր հատակագիծը նրա ստեղծագործական գլխավոր արդյունքներից մեկն է՝ սովետական դասական քաղաքաշինության աշկի ինքնո ստեղծագործությունը։ Ալեքսանդր Թամանյանը խորապես ազգային ճարտարապետ էր, որը կարողացավ օգտագործել հայ ճարտարապետության բազմահարուստ ավանդույթները և դրանք յուրովի արտահայտելով նոր շինարարություններում։ Մարդ ուզում է մտովի վերադառնալ այն ժամանակները, երբ ծնունդ էր առնում Հայաստանի սովետական ճարտարապետությունը։ Երևան քաղաքում ինչ տեսավ Ալեքսանդր Թամանյանը՝ փոշեպատ, նեղլիկ փողոցներ, կավաշենտներ և միայն մի կենտրոնական փողոց, որը չնչին հատվածով կառուցապատված էր երկհարկանի քարաշենտներով։ Իսկ ինչ կտեսներ Ալեքսանդր Թամանյանն այսօր, եթե մեզ հետ լիներ։ Նա կտեսներ
մի հրաշագեղ քաղաք, որի գլխավոր հատակագիծը վաղուց է դուրս եկել նրա գծած սահմաններից, մի քաղաք, որը կառուցապատված էր ճարտարապետական գլուխգործոցներով, մի քաղաք, որտեղ աշխատում են ավելի քան 500 ճարտարապետներ, եւ այս ամենի մեջ նա կտեսներ իր աշխատանքի Հայաստանի սովետական ճարտարապետության հիմնադրի աշխատանքի մասնիկը։ Քո արվեստի երկրպագուներից է նաև սիրելի վարպետ, սովետահայ ճանաչված բանաստեղծ Գևորգ Էմինը, որն այսօր իր սրտի խոսքը չասել չի կարող։ Եվս մի 100-ամյա հոբելյան մեր այն երախտավորներից մեկի, որոնք ոչ միայն սկիզբ են դրել հայ նորագույն արվեստի ու մշակույթի այս կամ այն ճյուղին, այլև եղել են վերածնված Հայաստանի առաջին կառուցողներն ու ստեղծողները։ Եթե 100-ամյա Կոմիտասը ապացուցում էր աշխարհի անտեղակ մասին այն հայտնի ճշմարտությունը, թե հայ երաժշտությունն ունի, ապա Արամ Խաչատրյանը ստեղծում ու աշխարհին ցույց էր տալիս այդ նոր երաժշտությունը։ Եթե Թորոս Թորոմանյանը սար ու ձոր ընկած ուսումնասիրում ու չափագրում էր մեր կոթողները, որպեսզի աշխարհի անտեղակ մասին ապացուցի, թե հայ հիանալի ճարտարապետությունը ունեցել անցյալում, ապա նրա կրտսեր եղբայր Ալեքսանդր Թամանյանը նախագծում, կառուցում և աշխարհին ցույց էր տալիս, թե հայը հիանալի ճարտարապետություն ունի նաև այսօր և պիտի ունենա վաղը և հավիտյան հավիտենից։ Այդ նա էր Ալեքսանդր Թամանյանը, որ պարսկա-թուրքական գավառական խղճուկ Կավաշեն Երևանը դարձրեց նոր Հայաստանի իր ուրույն ազգային դրոշն ունեցող մայրաքաղաք, վերածնելով ոչ միայն մեր ազգային ճարտարապետությունը, այլև նվաճողների կողմից մեզ դարեր շարունակ պարտադրված կավի ճարտարապետությունից կրկին վերադառնալով դեպի քարի ճարտարապետությունը և մեղք ու միօրինակ նախշերի ճարտարապետությունից դեպի մեծ ծավալների և զանգվածների վսեմ ճարտարապետությունը։ Անմահ ու մեծ են մեր 100-ամյա երախտավորները, Կոմիտասը լինի նա Հովհաննես Թումանյանը, Մարտիրոս Սարյանը, թե Ալեքսանդր Թամանյանը, սակայն այն էական տարբերությամբ, որ եթե կարելի է մեծ բանաստեղծ, նկարիչ կամ երաժիշտ դառնալ նաև պատմական անբարենպաստ պայմաններում, դու ես և թուղթն ու գրիչը, վրձինն ու ներկը, ապա նույնիսկ ի բնե հանճարեղ ծնվածը չի կարող մեծ ճարտարապետ դառնալ, եթե նա ապրի ու ստեղծագործի ավերի ու ավարի ժամանակ կամ մի աղքատ ու հետամնաց երկրում, որն անզոր է մեծ կառուցումներ ձեռնարկել։ Թամանյանը ոչ միայն մեծագույնն էր նոր ժամանակների հայ ճարտարապետների մեջ, այլև երջանկագույն է, այն պատճառով, որ նրան բախտ վիճակվեց ապրել ու ստեղծագործել մի ժամանակ և մի երկրում, որտեղ կառուցում էր ոչ թե մի մարդ, այլ մի ամբողջ ժողովուրդ, ոչ թե մի օր ու մի ամիս, այլ տարիներ ու տասնամյակներ, ոչ միայն սոսկ մի տուն, գյուղ ու քաղաք, այլև մի հզոր երկիր ու պետականություն։ Շատ փայլուն ու վսեմ գործեր արել մեծ ճարտարապետը, սակայն նրա արածի ամենից կարևոր նշանակությունն այն է, որ Թամանյանը մեզ հնարավորություն տվեց բաց ճակատով հպարտանալ մեր փառավոր անցելով, հպարտանալ ոչ թե ետ, այլ առաջ նայելով։ Չէ որ որևէ երկրի ամենից փառավոր անցյալն անգամ անիմաստ կդառնար, եթե այն մնար միայն անցյալում, և այդ անցյալին նայելու համար մենք ստիպված լինեինք ետ շրջվել այնպես, ինչպես սիրամարգն է ետ շրջվում իր փարթամ ու գեղեցիկ պոչը տեսնելու համար։ Միայն Երևանի այսօրվա նոր կոթողներին, նրանց սյունաշարքերին ու կամարներին նայողը կարող է ստարժանույն գնահատել մեր փառավոր անցյալը և նրա իսկական տեղը մեր կյանքում։ Չէ որ ավերված Զվարթնոցի զարդաքարերը կրկնակի սիրելի են նրանով, որ այսօր զարդարում են նոր Երևանի կոթողներ ու շենքերը, անիմ այր տաճարը նրանով, որ տվել է իր լավագույնը մեր այսօրվա ճարտարապետությանը, և նույնիսկ մեր ազգային ճարտարապետությունը ներշնչող Մասիս լեռը շատ ավելի խոր իմաստ ու նշանակություն է ստացել մեր ձեռքերով Հայաստանի պետական գերբի վրա դրվելուց հետո։ Փառք ուրեմն անմահ ու մեծ Թամանյան ճարտարապետին և սակայն նաև նրա իղձերի իրականացման համար բարենպաստ դարաշրջանին, Փառք Թամանյանի կառուցման համարձակ ու շքեղ երազին և սակայն նաև մեր երկրի աճման ու զարգացման այն անսանց թափին, որը կարճ ժամանակում սովորական է դարձնում ամենից համարձակ երազները, Փառք այն ամենին, ինչ հասցրեց կառուցել ու տեսնել մեծ Թամանյանը, և այն ամենին, ինչ նրա մահից հետո շարունակեց ու իրականացրեց ոչ միայն նրա Գևորգ որդին, այլև Թամանյանի այս դալիճում և այլուր գտնվող բազմաթիվ որդիներն ու թոռները, մեր այսօրվա ու վաղվա ճարտարապետները, որոնք կոչված են լիովին մարմնավորել մեծ Թամանյանի ստեղծագործական երազը, որ մեր ժողովրդի դարեր փայփայած նվիրական երազն է։ Փառք քարաշատ մեր Հայաստանին, որտեղ շատ քար կա, և սակայն համարյա թե ոչ մի անգրագետ քար չկա, և որոնցից որին և երբել հարցնես, պատմելու է Թամանյանի անմահ գործի ու փառքի մասին։
Ջերմուս սրտարուչ էին նաև սովետական միության շրջորդական ճարտարապետ, դոկտոր պրոֆեսոր Ֆոմինի, Կիրգիզիայի ճարտարապետների միության վարչության նախագահ Պիսարսկոյի, սովետական միության ճարտարապետների միության Մոսկվայի կազմակերպության նախագահի առաջին տեղակալ Բոլտինովի, Ռուսաստանյան ֆեդերացիայի վաստակավոր ճարտարապետ, ճարտարապետության դոկտոր Խալփախչյանի, սովետական միության ճարտարապետների միության վարչության քարտուղար Յարալովի, Էստոնիայի ճարտարապետների միության վարչության նախագահ, սովետական միության շրջորդական ճարտարապետ Պորտի, Վրաստանի ճարտարապետների միության վարչության նախագահ Չխենկելու Ելույթները։ Մեծ ճարտարապետին նվիրված այս հաղորդումը, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ավարտել անվանի բանաստեղծ Վահագն Դավթյանի այս խոսքերով. Թամանյան Յարածը հայ ճարտարապետության համար նույնն էր, ինչ մի փոքր հետո հայ երաժշտության մեջ սկսեց անել հանճարեղ Արամ Խաչատրյանը։ Օգտագործելով հայ ազգային ճարտարապետության մոտիվները, Թամանյանը դրանցից քարեղեն սիմֆոնիաներ էր ստեղծում։ Այդ քարեղեն սիմֆոնիաներն են հնչում Լենինի հրապարակում։ Քարեղեն սիմֆոնիան է մեր օպերայի և բալետի թատրոնի շենքը, սիմֆոնիա է ամբողջ Երևանը, որ Թամանյանի երազանքների, ստեղծագործական տառապանքների ու թրիչների ծնունդն է։ Եվ թեև Երևանն ինքնին Թամանյանի անմահության հուշարձանն է, երախտապարտ քաղաքը իր կանաչ պուրակներից մեկում բարձրացրել է մեծ ճարտարապետի փառքը հավերժացնող մի նոր հուշարձան։ Այդ հուշարձանից օրեսօր բարձրացող ու ընդարձակվող Երևանին է նայում Թամանյանը, հայ ճարտարապետության վարպետը, արվեստագետը, բանաստեղծը